Մենք նորից ուղիղ եթերում էինք, ինչպես եւ խոստացել է իմ հյուրն է ազգային ժողովի նախկին պատգամավոր, հանձնաժողովի մարդու իրավունքների, հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանը, բարև ձեզ տիկին Զոհրաբյան, շնորհակալ եմ համաձայնեցիք գալ այս զրույցին, դուք անդադ էջում ինչպես այսպես հրատապաներ եկա տարածում 3 էլ գրել էիք, որ մենք 30 գերու մասին է խոսքը։ Նվազագույնը, խնդրեմ։ Ուրեմն այսպես, շնորհակալ եմ նախ հրավերի համար, գիտեք, սա կատարյալ անիշխանություն է, երբ որ վերջի Սյունիքյան նոյեմբերի 16-ի պատերազմից, ըստ էության պատերազմ էր, ծանր տեխնիկայի օգտագործման պատերազմ, անցել է 3 օր եւ առ այս օրը մենք չունենք հստակ տեղեկատվություն զոհերի իրական թվի, այսօր 6 անուն հրապարակեցին, բայց արդյոք դա վերջնական է, որտեղ հիշում եք դրանից առաջ Նիկոլ Փաշինյանի անձնական Էդուարդ Աղաջանովը խոսում էր 15 զոհերի մասին, 12 գերու մասին են խոսում, հետո մի կառույց ասում է 12 գերի, պաշտպանության նախարարությունն ասում է այսպես, հետո մեկը դրան հերքում է ասում են այսպես եւ այսպիսի մի ձևակերպում է, որը ամենացինիկը եւ զարհուրելին է 24 հոգու հետ չի հաջողվում կապ հաստատել։ Ափսոս իմ հեռախոսը ինձ մոտ չէ, ես կբացեի եւ ցույց կտայի, թե այս 3 օրերի ընթացքում ադրբեջանցիները հենց իրենք ինչ ահասար սուր սյուժեներ են ուղարկում հենց այդ տղաների հետ կապված, այսինքն ես առնվազն ինքս հաշվել եմ թիվը տղաների եւ ես իրավունք չունեմ հրապարակելու իմ աղբյուրը, ես ավելի քան վստահ եմ, որ գերիների թիվը, ռազմագերիների թիվը 30 եւ ավել է եւ գիտեք իրենք շատ վտանգ դիտավորյալ են անում կամ իսկապես այդքան դիլետանտ են, որ չեն հասկանում, երբ որ իրենք ասում են 24-ի հետ մեզ չի հաջողվում կապ հաստատել եւ ըստ էության նրանց վրայից վերցնում են ռազմագերի ստատուսը, այդ կերպ իրենք քարտ բլանշ են տալիս Ալիևին այդ տղաների հետ անել ինչ ուզում են։ Գիտեք, այս օրերին այդ դեպքի լուսադեմից ինձ զանգել է կինը Լիլիթը, ով իր ամուսնուն ճանաչել է այդ սարսափելի սյուժեներից մեկում եւ գիտեք, ես այն օրն էլ ասեցի, այնքան էմոցիոնալ էր, այնքան հուզված էր, որ բնականաբար անգամ ինձ էլ վիրավորեց, ես մի պահ գիտեք իմանալով իմ էմոցիոնալ բնավորությունը մեկ ուզում էի ասեի, բայց ես այս պահին չունեմ այդ ձեր նշած մանդատը գնալու եւ ձեր ամուսնուն բերելու, բայց ես հիմա հասկանում եմ իրենց անզորությունը, մարդիկ չգիտեն ում դիմել, ծնողները այդ օրը իջել են հանրապետության հրապարակ, հանրապետության իշխանության մասին ես չեմ ուզում խոսել, որովհետև ասենք դա աբսուրդ է, իջել են հանրապետության հրապարակ, այնտեղ կառավարությունից ոչ որևէ պաշտոնյա անգամ դուրս չի եկել, ընդդիմադիր որևէ պատգամավոր անգամ չի եղել այդ ծնողների կողքին։ Հասկանում եք սա ինչ ողբերգություն է։ Դուք հասկանում եք, երբ որ մայրը ինձ զանգում է, ասում է Նաիրա ջան, այն որ գլխին խփում են այդ ավտոբուսի մեջ, դա իմ տղան է, մի բան արեք, ես գալիս եմ հիմա Գյումրիից, ոտքով գալիս եմ Երևան, ես ուզում եմ հասկանալ, լավ, որտեղ է Հայաստանում այն տեղը, իշխանության մասին ես չեմ խոսալու, ընդդիմության տեղը որտեղ է դու ընդդիմություն, հիշում եք, Հենրի Քեսինջերը այսպիսի մի միտք ուներ, երբ որ Եվրամիությունը արդեն ինչ-որ անհասկանալի կառույց էր դարձել, ասում էր, ես ում հեռախոսահամարով պիտի զանգեմ, որ խոսեմ Եվրոպական միության հետ։ Հիմա սիրելի Անժելա, շատ դեպքերում ինձ քննադատում են, թե ինչի ես նաև խոսում ընդդիմության սխալների մասին, իդեպ երեք ասեմ, ես շատ ողջունում եմ 168 ժամում անկեղծությունը Արմեն Աշոտյանի, երբ անկեղծորեն ասեց, որ այո, ընդդիմությունը չունի օրակարգ, եւ այո, միգուցե պետք է հարց դնել ընդդիմության դեմքերի, ընդդիմության ֆեյսերի փոփոխության մասին։ Գիտեք, եթե մենք անկեղծ չխոսենք, հիմա ես ձեզ հարց եմ տալի, ինձ հուշեք, տվեք այն ընդդիմության, հավաքական ընդդիմության մասին է խոսքը, անձի մասին չէ խոսքը, հեռախոսահամարը, որին ես զանգեմ եւ ասեմ, ահա գիտեք, այս կարևոր աղբյուրից ես ստացել եմ այս տեղեկատվությունը, իմ կապերով, չգիտեմ, ռուսական, չեչենական եւ այլն, ես ստացել եմ այս տեղեկատվությունը, ես չգիտեմ այն մարդուն։ Երբ որ ես նայում եմ ընդդիմադիր պատգամավորը հարցազրույց է տալիս եւ այսպես, չգիտեմ, Մարկեսյան հանդարտությամբ նստած ասում է, մենք շատ հանդարտ ենք, այն որ ասում մենք հանդարտ էինք մեր լեռների պես, ես ուզում եմ իրեն ասել, հարգելիս, այդ ինչի ես հանդարտ,
Դու պիտի ամենաանհանդարտը լինեիր, հենց դու պիտի ամենաանհանդարտը լինեիր, որովհետև երբ որ 400,000 մարդ քեզ քվե է տվել, քվե չի տվել, որ դու գնաս այդտեղ եւ լինես հանդարտ։ Քեզ քվե տվել է, որ լինես անհանդարտ, որովհետև հենց այս պահին, երբ որ մենք ձեզ հետ խոսում ենք, դուք ունեք երաշխիք, որ Շամշադինից, Քյարքից, Տիգրանաշենից մի որևէ նոր դիրքեր չեն գալիս։ Երեկ իմ բարեկամները Սյունիքից զանգում էին եւ էլի ասում էին փոքր Խնձորեսկի այդ հատվածում էլի անհանգիստ էլի կրակոցներ են, որը հաստատել են նաև համայնքապետերը, համայնքի բնակիչները, այսինքն մենք պիտի հանդարտ լինենք, մենք այսօր այս երկրով մտահոգ քաղաքացիներս պիտի լինենք ամենաանհանդարտը, ուստի ես հիմա չգիտեմ իշխանությունից ում դիմեմ այդ ուսուցչից պաշտպանության դարձած նախարարի նրանց ստերն էլ պիտի բացահայտվեն։ Անպայման, հիմա մարդը ուսուցիչը մեկ ասում են 10 քանից, մեկ ասում են 10, մեկ ասում են մեկը ասում են չէ 1 հոգի, հետո ասում են 6 հոգի։ Եվ իդեպ մեկը մյուսին, երբ որ Նիկոլ Փաշինյանի անձնական հերթում գրվում է 12 զոհ եւ պաշտպանության նախարարությունը ասում է դա լկտիսուտ է, այսինքն պաշտպանության նախարարը լկտիսուտ է համարում Նիկոլ Փաշինյանի ընտանեկան օրագիրը, օրագիր ճակերտավոր եմ ասում, բայց հիմա ես ուզում եմ հարցնել պարոն Պապիկյան, որ ձեզ նշանակեցին պաշտպանության նախարար, ձեր գոլեգա Ալեն Սիմոնյանը ասեց, որ դուք դարավոր հայ ժողովրդի երևի 5000-ամյա կամ չգիտեմ Տիգրան մեծից եկած բոլոր ժամանակների լավագույն պաշտպանության նախարար ունեցել եք, որ նշանակեն ու հաջորդ օրը մահ։ Այդքան մահեր ու այդքան տարածքներ։ Այդ իմաստով երևի թե հա, հիմա ես ուզում եմ ձեզ, պարոն նախարար, ինձ զանգահարում են ամեն օր ծնողները, որոնց որդիներին դուք համարում եք ընդամենը իրենց հետ կապը խզված է։ Ես իդեպ վերցրել եմ հեռախոսահամարները, այո, բոլորի ում հեռախոսահամարները ծնողներից վերցրել եմ, այսինքն դուք, մենք հիմա պետություն ենք, ինչ որ մեկը ձեզ հարկ համարում է տեղեկացնել, մենք իրականում ինչքան զոհ ունենք, ինչքան վիրավոր ունենք, որոնք հիմա որտեղ են, ինչքան գերի ունենք եւ ինչքան ըստ ձեր նոր տերմինոլոգիայի անձիկ որոնց հետ կապը խզված է, լուրջ չի հասկանում եք եւ այս ֆոնին, երբ որ դուք Անժելա քայլում ենք փողոցով եւ տեսնում ենք հուսահատված մարդկանց, ես էլի եմ ասել, դուք գիտեք Երևանից շաբաթվա մեջ քանի մարդ է, մեկ անձը 20,000 եվրո վճարելով Մեքսիկայով գնում հասնում Միացյալ Նահանգներ, երևի թե դա սա ամենամեծ ողբերգությունն է եւ կանգնում մարդիկ ասում են դե մենք հանդարտ ենք խորհրդարանական ընդդիմություն։ Հա, բայց իշխանության ես խնդրի նաև Նիկոլի հայտարարությունները, ոնց որ թե որդուն պատրաստ էր տալ, որ այդ գերիներին բերել, գերիներին ասում էր համբերված, հարազատներին համբերեք բան։ Հա, ասում էր 2 ամիս, հիշում եք ինչ էր ասում։ Այո, 3-4 օրվանից այդ գերիներն են հաստորեն մեղավոր, ինչ այլանդակություն։ Ուրեմն այնինչ ասվեց ռազմագերիների հասցեին, գիտեք, այո, չեմ բացառում, որ կարող է եւ լինեն դեպքեր, երբ որ զինվորը ունի պաշտպանվելու հնարավորություն, բայց դա չի անում, թողնում դիրքը փախնում է, բայց ես վստահեցնում եմ ձեզ։ Ես գրեթե այդ բոլոր կադրերը նայել եմ եւ ի վերջո, եկեք խոսենք անկեղծ։ Ես կարծում եմ, դա պիտի լրջորեն քննվի։ Եթե ասվում է, որ մեր զինվորներին տվել է հրաման չկրակել, եթե փաստեր կան եւ տեսանյութեր կան, որ մենք տեսնում ենք մեր զինվորները եւ պայմանագրային ծառայողները գերեվարել են 6 ադրբեջանցու եւ հետո անհասկանալի պայմաններում ադրբեջանցիները վերադարձնում են իրենց ստնտու Ալիևի։ Եթե կազմակերպված է բանակը, եթե զինվորը մտածում է լավ, գերի հանձնվեմ Ադրբեջանում եմ դատվելու, վերցնեմ ես Ադրբեջանցուն կրակեմ, Երևանում եմ դատվելու, այսինքն ես որևէ մեկը չհամարձակվի հայ ռազմագերուն, հայ զինվորին այդպիսի պիտակներ կմցնել իսրայելական բանակում այսպիսի հստակ ոսկե կանոն կա, եթե մարդը գերի է ընկնում, նա պիտի ասի այն ինչ գիտի, որովհետև մեկ մարդու կյանքը շատ ավելի թանկ է ցանկացած տվյալ դեպքում այն տեղեկատվությունից, որը տիրապետում է զինվորը։ Ես դեմ չեմ, միգուցե եւ կլինեն ամենայն դեպս այս տղաների մեջ ես այդպիսին չեմ տեսել,
Բայց փորձեք հասկանալ, ինչն է պատճառը նաև շատ դեպքերում, երբ որ զինվորը իր զենքը դնում է եւ գերի է հաշնում, որտեղ նրան նախապես ասել են կրակեցիր, դատվելու ես։ Համենայն դեպս այդպիսի տեղեկատվություն մենք ստանում ենք։ Զորաբան Ալենն ասում է, որ դա թուրքական Ադրբեջանը, չէ։ Սյունիքը չասեց, ասես դա ադրբեջանական հողեր են։ Նիկոլն ասում ադրբեջանական հողեր են։ Հիմա այս զինվորն ինչ անի, դու զինվորին տարել ես ադրբեջանական, ըստ քեզ կանացրել է Սյունիք, ասում ես ադրբեջանական հողը հետ քաշվի կամ չգիտեմ։ Մնա ու ինչ անի Ես կարծում եմ, որ իրենք եթե մենք հիմա փորձենք մեր զրույցը կառուցել իրենց հայտարարությունների վրա, մենք Էժեն Իոնեսկոյի սյուրռեալիստական մղձավանջում կհայտնվենք, որտեղ իրենք իրար ասածների հակասում են։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, ասում էր, դե Սև լճի հիմա կարող է 30, չգիտեմ, մետր Սև լճի համար նոր պատերազմ ենք սկսելու կամ տալու ենք իրար սպանեք, Որոտանի այդ հատվածը անվանում էր Էյվազլի, իսկ 3 չի առաջ օրը, երբ որ հասկացա, որ չէ, իրավիճակը իսկապես սուր է, նոր հիշեց, որ Ադրբեջանը, երբ որ մենք ասում ենք մայիսի 12-ից ինչ գործ ունի ադրբեջանական տականքը Հայաստանի ինքնիշխան սուվերեն տարածքում, իրենք ասում են, լավ, հիմա ասում եք թող նստեն, էլ իրանց համար նստած են։ Անդրանիկ Քոչարյանը ասում էր, այս ճակատենում դե բուտկայա դրել են, պարոն Քոչարյան։ Ես հիմա դիմելու եմ ադրբեջանական իշխանությանը, որ մի հատ բուտկա բերեն դնեն ձեր տան ննջասենյակից ճաշասենյակ հատվածումին, բուտկա է, էլի ինչ ա եղել, որ դուք հասկանում եք, որ դուք ձեր ցինիզմով, անպարփակ ցինիզմով անարգում եք մի ամբողջ ժողովուրդ, բայց հետո հանկարծ Անվտանգության խորհրդի նիստում Նիկոլ Փաշինյանը վդրուկ հիշում է, որ դա մեր սուվերեն Հայաստանի ինքնիշխան տարածքն է եւ հայտարարություն է անում, որ մայիսի 12-ից Ադրբեջանը 40 քառակուսի կիլոմետր, 41 քառակուսի կիլոմետր զավթել է Հայաստանի սուվերեն տարածքի։ Դեպ ասեմ, ես հարցրեցի մասնագետներից, դա մոտավորապես ինչքան տարածքի, ասեցին լենինականը ամբողջապես եւ Արմավիրը ամբողջապես իրար գումարված։ Այսինքն այդքան տարածք մի ամբողջ լենինակ եւ մի ամբողջ Արմավիր Ադրբեջանը զավթել է Հայաստանի սուվերեն տարածքից։ Հիմա Բագրատյանը ճիշտ էր, որ Արցախը ինչքան որ մնացել է, այդքան ասել է դե չստացվեց տան Նիկոլը այդքան Հայաստանից կտամ այդ կտորը։ Փաստորեն հաստատվում է, էլի։ Եվ հիմա որ ես ընդհանրապես չեմ հետևում ազգային ժողովի նիստերին, որտեղ ես ազգային ժողովը համարում եմ խեղկատակություն, եւ ես ազգային ժողովը ես համարում եմ քաղաքական բովանդակության առումով ամենաողորմելի ազգային ժողովը, բայց ես երբ որ ինձ ասեցին, որ իմ քայլականները ինչ որ այսպես էնտուզիազմով ինչ որ բան են արել, էլի որ ասում է ադին դուրս են եկել Պուտինի դեմ եւ ինչ որ սկսել են Պուտինը ադին ասենք ինչ որ մի Խանդանյան կամ ինչ որ մի չգիտեմ ինչ լուլու դուրս ա եկել նենց չգիտեմ ասում են ինչ որ իրանք նենց ադին դուրս են եկել Պուտինի դեմ եւ ինչ որ պատիվ են պահանջել, ասել են դու պիտի ապացուցես այդ տղա, դու անվտանգության բարձիկ ես, թե ծակած փուչիկ։ Դուք հասկանում եք, դուք տարրական դիվանագիտություն չգիտեք, ձեր դիվանագիտությունը դուք այնքան եք գցել ձեր ոտքերին, որ այսօր, երբ որ ակնհայտ ագրեսիա է տեղի ունեցել Հայաստանի հանդեպ, բացի երկու ինստիտուտից, ես հիմա նշելու եմ, Եվրոպական պարլամենտի Հարավային Կովկասի հանձնաժողովը 3 պատգամավորներ, որտեղ լուրջ աշխատանք ենք տարել Արմեն Աշոտյանը, շատ ավելի քիչ չափով նաև ես, եւ բացի ԵԺԿ-ից, որը ամենամեծ եվրոպական վերազգային ամենամեծ ինստիտուտն է, այդտեղ պիտի ասեմ ամենալուրջ աշխատանքը տարել է հանրապետական կուսակցությունը եւ շնորհակալություն Արմենին, դուք այնքան եք երկրի հեղինակությունը, երկրի միջազգային իմիջը իջացրել, որ բացահայտ այդ ամբողջ 3-ի դեպ ես հանդիպել եմ նաև ամերիկյան դեսպանության ներկայացուցիչներին եւ փոխանցել եմ իրենց այն ահասարսուր տեսանյութերը, բայց ինչպես տեսնում ենք, ոչ որևէ ԵԱՀԿ Մինսկի որևէ երկրից, ոչ մարդու իրավունքներով զբաղվող որևէ կառույցից, ես ԵԽԽՎ-ին, ԵԱՀԿ-ին, բոլոր քաղաքական խմբերին, Դունյա Միատովիչին, ԵԽԽՎ մարդու իրավունքների հանձնակատար ուղարկել եմ այդ ահասարսուր կադրերը եւ ես սպասում եմ արձագանքի, անցել է 4 օր, արձագանք չկա։ Պարոն
Միրզոյան, ես ուզում եմ դες հարց ուղղել, ես ձեզ համարել եմ այդ քչից շատից գիրք կարդացած, հա, գիրք կարդացած։ Թուրքիայի լրտեսին։ Հա, գիրք կարդացած, որ գիրք տարերը, հա, հասկանում եք, գիրք կարդացած մարդկանցից մեկը։ Ինձ կարող եք ասել, ինչ եք արել դուք այս օրերին, այս պատերազմի օրերին, որպեսզի որևէ ես չեմ ասում այլ կառույցից, մարդու իրավունքներով կամ օրինակ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների դեմ հանձնաժողովը որևէ հայտարարություն արի, մենք տեսել ենք, չէ, դուք տեսել եք, չէ, վստահաբար այդ կադրերը, թե ինչպես էին նվաստացնում, խոշտանգում մեր զինվորներին, թե ձեր գործը օրինակ, ասենք Վիկտոր Ենգիբարյանին, ասենք ով եղել է Լուսավոր Հայաստան, օրինաց երկիր, ամեն ինչ արեց, որ լինի բարգավաճ Հայաստան։ Հիմա այս ասում եմ, ամեն ինչ արեց, որ լինի բարգավաճ, թվարկում եմ, Լուսավոր Հայաստան, օրինաց երկիր, բարգավաճ Հայաստան, հետո ամեն ինչ արեց, որ լինի հանրապետական, ինչքան գիտեմ հանրապետականը չընդունեց, հետո դառավ իմ քայլական, այդ անձնավորությանը նշանակել Գերմանիայում Հայաստանի Ես միջին վիճակագրական, այսինքն դա կատաստրոֆա է, աղետ, դուք հասկանում եք, այսօր Գերմանիան Եվրոպական միության լոկոմոտիվ երկիրն է, Եվրոպական միության լոկոմոտիվ երկրում նշանակել պատեհապաշտ մեկին, ով վաղը երբ որ Նիկոլ Փաշինյանը չլինի իշխանության, ու իշխանության լինի Տիգրան Ուրիխանյանը կամ Տիգրան Արձականյանը, կամ չգիտեմ այլ մեկը, այդ մարդը գնալու եւ դառնալու է նրանց նվիրյալը։ Դուք հասկանում եք, թե դուք ինչպես եք ոտքերով, պարոն Միրզոյան, ձեր վերադասի հետ միասին պղծում, տրորում դիվանագիտությունը։ Եվ իդեպ այստեղ նաև ընդդիմությունը իր մեղքը ունի։ Ինձ համար ամենամեծ աբսուրդը այն էր, երբ որ ԵԽԽՎ հունիսյան նստաշրջանին, երբ որ քննարկվում է մի չափ կարևոր զեկույց, որի աշխատանքների պատրաստմանը ես եմ մասնակցել հումանիտար ճգնաժամը Հայաստանի եւ Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ, վդրուկ մեր խորհրդարանական ընդդիմադիրները, ովքեր ներկայացված են ԵԽԽՎ-ում, բոյկոտում են այդ նիստ ընկերներ, դուք պիտի գնայիք, ձեզ ոնց որ ինձ դռնից հանում էին, պատուհանից էին մտնում, պատուհանից շպրտում էին, դռնից են մտնում, այսինքն դուք պիտի գնայիք, խոսեիք ոչ միայն դրա մասին, այլ այս վիդեոները պիտի հանեիք 44-օրյա պատերազմի, ասեիք, դուք պիտի խեղդեիք միջազգային կառույցներին, ինչպես ես եւ մի քանի գործընկերներ ենք, Ուրեմն Անժելա ջան, պիտի գնային եւ նաեւ ասեին, մեր այս ընկերոջը թույլ չեն տալի քաղաքական դրդապատճառներով։ Դուք հասկանում եք, չի կարելի այդքան քաղաքական ինֆանտիլիզմով տարապել, չի կարելի։ Եվ հիմա ես ուզում եմ նաեւ, որպեսզի չստացվի, հա, մի քանի հարցերին չստորագրեց ինքը ամսինին եւ օրինակ ասեմ մի քանի հարցան դուք արձագանքեցիք, որ ասում այլ ընտրանքային բան ճանապարհը եւ ինչու ինչ որ իմաստով հետ կանգնեց, ինչ նոր բան է, էլի Նիկոլը մտածել մեր գլխին։ Շատ պարզ, ես անկեղծ ասած նախ այդ քննարկումը, այդ հանդիպումը, որ պիտի տեղի ունենար, դա պիտի որքան գիտեմ տեսակոնֆերանսի ֆորմատով, բայց կապ չունի։ Նույն տեսակոնֆերանսով ինքը ամսինի կապիտուլյացիոն 1 տարի առաջ թուղթը ստորագրեց, չստորագրեց, որովհետեւ երևի թե շատ պրագմատիկ հաշվարկ արեցին, ինչ իմաստ ունի ստորագրել այս պահին, երբ որ թույլ կտան Ադրբեջանը կվերցնի սողացող պատերազմով, դե հիմա իրանց համար 5000 զոհ տվել են, կներեք էլի 1000 ներեգություն ծնողներ, 6 հատ ավել, 6 հատ պակաս իրենց համար, ես չեմ ասում, ես ասում եմ 6 հատ ավել, 6 հատ պակաս իր համար, Շամշադինում, հեսա մի հատ տենց միջադեպ կլինի, ասում են, չգիտեմ, պիտի ճշտվել, ես սիրում եմ աշխատել փաստերով, Նախիջևանում է արդեն զորքեր կուտակում, այսպես, այսինքն այն ինչ որ պիտի ամրագրվեր այդ փաստաթղթում դե յուրե, հիմա դե ֆակտո կգանքնեն այդ տեղերում եւ հետո կասվի, որ դեմարկացիա եւ դելիմիտացիա անում են այս պահին կողմերի կանգնած դիրքերի վրա, սա շատ պարզ է եւ այստեղ հեծանիվ պետք չէր հորինել, որ այդ ամենը կարվի կգնա կստորագրի, բայց երբ որ մեր հարգարժան ընդդիմությունը սենց նստած սպասում ասում է, այ հեսա միջև դեկտեմբեր կամ միջև հիմար հեսա ստորագրելու է, հետո ռուսները իրան հանելու են, բերելու են մեզ, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, լրջացեք,
լրջացեք եւ եթե դեռ ունեք հնարավորություն ռեսուրսներ ունեք, անասելի ռեսուրսներ ունեք, այն ռեսուրսները որ դուք ունեք, եթե այսօր իսկապես որևէ այլ ազնիվ, իսկապես երկրի համար մտահոգ քաղաքացիների խումբ ունենար, այսօր իշխանությունը հրապարակում գցած է, ես ամենայն պատասխանատվության եմ հայտարարում։ Ես չգիտեմ, թե դուք դա ինչի չեք անում, թե դուք ինչի եք բարբերաբար սիթի տուրել անում, կամ այդ կներեք այդ ձեր ցինիկ ձևակերպումը։ Մենք չենք կարում, դուք եկեք մեզանից ավելի լավ արեք։ Բայց մենք այդ խաղի կանոնով չենք պայմանավորվել ձեզ հետ, որ դուք չեք կարում։ Դուք ասել եք Բարգավաճ Հայաստան, դուք ապաշնորհեք եւ իշխանությանը հերացնելու եւ այդտեղ եղել է ճշմարտության մեծ դոզա, այո։ Հիմա դուք ասել եք դուք գնացեք եւ դուք չէիք ինձ ասում, պիտի հիշեցնեմ անուններ կհնչեցնեմ, պատերազմից հետո մտնել ազգային ժողով, կառավարության հետ հարց ու պատասխանի մասնակցել եւ Նիկոլ Փաշինյանին ուղղել հարցեր, դա նշանակում է պղծել Եռաբլուրը։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, որ իրեն դիմում եք պարոն վարչապետով, հիմա դուք Եռաբլուրը պղծում եք, թե ինչ եք անում։ Հիմա ինչևէ Տիկին Զորավյան, կա օրինաչափություն, հիմա ինչ որ մի պահի այդտեղ նաև կա ճշմարտություն, որ ճիշտ էին անում, քննադատում են եւ լուսավոր Հայաստանի եւ Արցախի դա համար դուրս նետվեցին իրական քաղաքականությունից, դե դու ազգային ժողով չես դուրս ես նետում։ Հիմա այս իրավիճակներում, եթե գործողություններ, բաներ առաջիկա շրջանում չի լինելու, կա օրինաչափություն եւ այսպես թե այնպես այլ ուժեր են առաջ գալու այդ բանը կոչերով չգիտեմ ինչ հայտարարություն մենք չենք կարող հա եթե դու པարզ չի որ ինչ որ մի փուլ էլ չկարողացան դա առաջ է գալու այսպես այնպես ես նախ խոսենք մի հատ միջև իրենց անդրադառնալը հա եւ ես չգիտեմ եթե քանի որ ընդդիմության մասին էիք խոսում եթե այդ տախմարագույն ֆլեշմոբի նախաձեռնությունը հա որ բոլորս ժամը 3-ին մեր էջերում գրում ենք ինչ որ տեքստ էին գրել հա ինչ էր այդ տեքստը ես այնքան անհեթեթ տեքստ էր ինչ որ հերացնենք հողատուին թե չգիտեմ ինչ անենք հարգելիներս եթե ձեր քաղաքական տեխնոլոգիան էս է ես ուզում եմ իմանալ էս իսկապես ընդդիմության նախաձեռնություններ թե ինչ որ մեկը դրեց եւ ասեցին ընդդիմությունը ասում է բոլորը ժամը 3-ին հա բան արեք ֆլեշմոբով հայրենիք չեն փրկում հարգելիներս ֆլեշմոբով ոչ էլ Facebook-յան ստատուսներով են հայրենիք փրկում, ոչ էլ հերոսական կոչերով են հայրենիք փրկում, ոչ էլ Նիկոլ Փաշինյանին ձեր կարծիքով ահասարսուր հարցեր տալով են հայրենիք փրկում են կոնկրետ գործողություններով, կոնկրետ գործողություն եք ասում, դե ասա ինչ անեք, հա, ձեր գործընկերը Թագուհի Թովմասյանը ասում էր, դիմում էր երկու ֆրակցիաների ղեկավարներին, ասում էր, որ ընդդիմությունը այլևս իզորու չէ, ունակ չէ խորհրդարանում խորհրդարանական գործիքներով որևէ բան փոխել ինչի հետ ես համաձայն եմ, պետք է դնել մանդատները։ Ես կարծում եմ, որ այս պահին մանդատներ դնելու կարիք չկա, բայց ես կարծում եմ, որ այս պահին խորհրդարանական ընդդիմությունը պետք է վայր դնի իր վարչական բոլոր լծակները։ Ազգային ժողովի փոխնախագահի Տիկին Թովմասյանը, եթե ուզում է, որ մենք բոլորս հավատանք իր անկեղծությանը, պիտի վայր դնի Մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի մանդատը եւ Արտուր Ղազինյանը պիտի կռիվ չտա Քոչարյան Անդրանիկի տեղակալը դառնալու համար, որտեղ այդ մանդատները, այդ գործիքը ձեզ ոչինչ չի տալիս։ Պարոն Սաղաթելյան, բառացի մեջ բերում եմ ԱԺ կանոնակարգ օրենքով ազգային ժողովի փոխխոսնակի գործառույթները 3 բառ ազգային ժողովի փոխնախագահը կատարում է ազգային ժողովի նախագահի հանձնարարությունները վերջ այդ ֆունկցիա չունեք դուք ես որպես 14 տարվա հանձնաժողովի նախագահ սիրելի իմ շատ սիրելի Թագուհի Թովմասյան ասում եմ հանձնաժողովի նախագահը իշխանություն փոխելու հարցում Նիկոլ Փաշինյան հերացնելու համար հարցում ունի 0 օրակարգ։ Իսկ այն քննարկումները, որ մեր ընդդիմադիր գործընկերները, ես հասկանում եմ, իրենք փակուղում են, ես մարդկայնորեն հասկանում եմ իրենց, բա ինչ անեն։ Երեք Արմենը շատ ճիշտ ասեց, օրակարգ չունեն։ Խորհրդարանում չեն ունենալու օրակարգ։ Իսկ այն քննարկումները, որ դուք անում եք, ասենք Նիկոլ Փաշինյանի խորհրդարանը ամենաբարձր ամբիոնն է եւ դա չի խանգարում, որ նրա զուգահեռ փողոցի պայքարը հայ դա չի խանգարում եւ ընդհանրապես բարձր ամբիոնի ցանցանը հասցնելու բանը։ Բայց իրենք ուզում են
ուզում են այդ ամեն անեն Դե թե ոչ։ մենակ ասեն մոբիլիզացիա պիտի լինի, հետո մենք ներգործենք, դրա մասին մենք խոսենք, բայց ես հանրապետության գլխավոր սեքսիստ, հա, այդպես են ասել, երեք բնութագրեցին մի քանի կազմակերպություններ արձագանքեցին, ես կտրեի ձեր գնահատականը Անդրանիկ Քոչարյանը, որ ակնհայտ է այս մարդը կամ մանկությունից իր Ես չեմ լսել, ես չեմ հետևում Չէ, դասի ազգային գնա Վարշավիրանոց, հիշում եք Արփինե Հովհաննիսյանն ինչ որ բաներ էր ասում, չեք հիշում։ Հիմա Սյուզի Բադյանին արդեն 2-3 անգամ ինչ որ sense տահաճ անճոռ Եվ Անին, հա։ Գիտեք, երբ որ ամբողջ կյանքում Ռուբեն Հայրապետյանի հաշվին ապրող, հա, մարդ եւ Ռուբեն Հայրապետյանին ծախող եւ Ռուբեն Հայրապետյանի դեմ հարցազրույցներ եւ հրապարակային հայտարարություններ անող մարդը ինչ եք ուզում եք որ այդ մարդը որ կարող է կնոջը այդ հոգեբանության մեջ Տիկին Զորաբյան ասում են սովորաբար տղամարդիկ որ մանկության ժամանակ իրանց մայրիկի հետ խնդիր են ունեցել բարոյական հարցերի մեջ իրենք հետո այդ հասունանում են վրեժ են լուծում դուք խոսում եք Էդիպի կոմպլեքսի մասին մեկը մեղավոր է որ ազգովի մեղավոր ենք որ մեկը ծանր մանկություն ունեցել մայրը չգիտեմ ինչ հիմա մեղավոր ենք մեկի մայրը անբարոյական է եղել Էդիպի կոմպլեքսի մասին բայց ես կարծում եմ որ ես կոչ կունեմ ես հիմա կոչով կդիմեի իմ լրագրող գործընկերներին բոյկոտել եւ երբևէ որևէ հարց Անդրանիկ Քոչարյանին չուղղել, որևէ հարց չլուսաբանել Անդրանիկ Քոչարյանի գլխավորած հանձնաժողովի նիստերը, որովհետև երբ որ ինքը իրեն զգում է կարևորված, գիտեք, մի մարդ, որ անընդհատ պահվել է մեկ այլ մարդու կողմից, այդ մարդը դա իհարկե բարդույթ է, ինքը փորձում է ինքնակայանալ, քանի որ ինքը երբևէ չի կարողացել ուժեղների վրա կայանալ, ինքը ընտրում է կանանց, թիրախավորում է կանանց եւ կարծում է, բայց մենք մի կարևոր բանի մասին չխոսեցինք, այլընտրանքային ճանապարհների, երբ որ գիտեք, հիմա ես ցավալի կարծում եմ տեղյակ եք, երբ որ նախորդին Ճակատեն գյուղում ես եղել եմ այդտեղ, երբ որ այդտեղ մի կաթիլ անձրև է գալիս, ինքը կավահող է ինքը, այսինքն ամիջապես մեքենան ճահիճի նման քեզ քաշում է ներքև։ Եվ նախորդին երկու թաղում է եղել գյուղում, մեկը 12-ին են արել, արագ մի քիչ դեռևս չոր է եղել հողը, հասցրել են դիակը գերեզման, երկրորդ թաղման ժամանակ, երբ որ մեքենան այլևս կավահողի մեջ խրված է եղել, այնքան է ճոճվել, այսինքն դա դժոխքի եւ մահվան ճանապարհ է։ Երբ որ խոսում ես իրենց ճակատենցիների հետ, իրենք ասում են միտեղ գնալ այդ 7 կիլոմետրանոց այդ այլընտրանքային շրջադարձը 7 կիլոմետր է, բայց դա մահվան ճանապարհ է։ Ցավալի բան եմ ասում, դիակը այնքան է դագաղի մեջ այս կոմենկով գնացել, որ մի մասը ըստ էության դուրս է եկել։ Դա է հարգելի ճակատենցիներ, այլընտրանքային ճանապարհը եւ հետո այն մյուս այլընտրանքային այդ կապանով դե որ ասում են պտտվեք էլի, այսինքն մյուսներ կամ այս մարդիկ 150 կիլոմետր պիտի գնան մեղրիով պտտվեն գան 5 րոպեանոց ճանապարհին, ինչ վերաբերում է Տաթևի ճանապարհին։ Երեք ես իմ գործընկերներին ուկրաինացի լրագրողներին, իրենք ուզում էին այդ ճանապարհով անցնել, ես իրեն զանգեցի եւ հարցրեցի ինչ վիճակի, ասեցին կատաստրոֆա, իրանական բեռնատարները նախ իրենց գաբարիտները հարմարեցված չեն այդ ճանապարհներին եւ այնտեղ էլ անընդհատ ցեղ է, այսինքն ինչ եք ուզում կան ի վերջո նույնիսկ ընդունենք, որ այդ ճանապարհները իդեալական ճանապարհներ են, այսինքն ինչ վաղը թուրքը գա վերցնի կոմիտասը, ասենք պրոբլեմ չկա, մենք էստագատա կանենք, ասենք Մասիվից, չգիտեմ, Ավան, Համալիրից Ավան էստակադա կանենք, շատ սիրուն ժամանակակից ֆրանսիական TGV կդնենք, եկեք դրա վրայով անցեք, այսինքն ինչ, մենք պիտի անընդհատ հարմարվենք, իրենց օրակարգ, ասում այս տեղը, այս հատվածը վերցրել, ոչինչ, պրոբլեմ չկա, 1900 մեկը ասում է, պրոբլեմ չկա իմ քայլականներից, իմ պապը ինձ պատմել է, որ 1954 թվականին այն Սեմ լճի հետևով մի հատ ճանապարհ ա եղել, հիմա կարելի է այդ ճանապարհով գնալ, ամեն ինչ կարելի է անել, կարելի է հայրենիքը տալ, հետո գնալ Մոսկվայում ստեղծել արևելյան Հայաստանի, օրինակ, բանը ինչ է կոչվում, թափառող կամ շրջիկ խորհրդարան, ամեն ինչ կարելի է անել։
Տիկին Զորաբյան, մի այսպիսի հարց ինձ հուշեցի, որ այս հարցը բարձրացնեմ, ասում եմ մի երկու օր առաջ, երբ որ խոսում էր Արցախյան հիմնախնդրի մասին, ստատուս կո եւ այլն, մասնագետն ասում էր ակնհայտ, որ դեբիլ է, թերհասը չի ընկալում խնդիրը, խնդիրը։ Լու հիմնախնդիրը չի ընկալում Նիկոլը, ինչպես ոչ միայն դիտավորություն է, որ հանձնեց ամբողջ Արցախ, այլ նաև հիմնախնդրի ընկալում չկա եւ ասած որ պետք է ընդդիմություն կամ այսպես հրապարակային բաներով շատ անգամ մանրակրկիտ իրան բացատրեն, որ ինքը ինչ վտանգավոր հիմա էլ շարունակում է ինչ վտանգավոր բան մակերեսային տխմար հայտարարություններ անել Արցախյան հիմնախնդրի հետ կապված, սա իդեպի կարգով եւ երկրորդ հուշումը, ես չգիտեմ ես թերմիտահասներին արժի ասել թե չէ, բայց երեք այստեղ կարծում եմ փայլու մի քանի առաջարկ արեց Հրանտ Բագրատյանը, մասնավորապես հիմա այսօր էլ ինչ որ մեկը անդրադարձել էր դրան, խոսում էր 1930-ականների Հայաստանի Հանրապետության քարտեզ եղել, որտեղ ատլաս, որտեղ մեր 9 գյուղերը ներառյալ Հայաստանի կազմում են, թե Արցվանիկը, թե Սևքարը, թե 32 թվականի քարտեզի մասին է խոսում։ Այստեղ 30-ը։ Հա, ես գիտեմ, որ որտեղ Ամերիկայում, ես Ամերիկայի կոնգրեսում, այո, ես բոլոր քարտեզներից տեղյակ եմ։ Եթե անհաշվորում են ԽՍՀՄ քարտեզով, ուրեմն հիմք ընդունեք սա, ըստ որի Հայաստանի քարտեզը ոչ թե 29000 քառակուսի կիլոմետր, այլ 31900 քառակուսի կիլոմետր։ Դա 32 թվականի քարտեզն է եղել։ Ես իհարկե ինչ որ մեկը կարող ասել մի հատ մեջը կարող է խոսել սա համար պայքարել, գուցե մենք սա պիտի պնդենք, փոխենք, լինենք անկեղծ։ Նախ անդրադառնամ, որ ասում են չի հասկանում, չի տիրապետում, այնքան մենք իրեն թերագնահատեցինք, ես նորից եմ ասում, որևէ մեկը չթերագնահատի Նիկոլ Փաշինյանին։ Արցախի հիմնախնդիրը լուրջ։ Դա իրան պետք է չի, իրան պետք է չի Արցախի խնդիրը տիրապետել։ Ինքը Նոբելյան մրցանակի մակարդակի մանիպուլատոր է եւ խորհրդարանում չկա Նիկոլ Փաշինյանի կլասի քաղաքական մանիպուլատոր, որ կարողանա Նիկոլ Փաշինյանին հաղթել։ Ես դրա համար եմ ասում։ Հիմա ես դիմել եմ ձեզ կոչով, վայր դրեք ձեր վարչական մանդատները, Տիկին Թովմասյան հանձնաժողովի նախագահը, Արտուր Ղազինյան, դուք չպայքարեք այլևս Անդրանիկ Քոչարյանի տեղակալը լինելու համար եւ Իշխան Սաղաթելյան, դուք վայր դրեք Ալեն Սիմոնյանի, դա կլինի առաջին քայլը, որտեղ ձեր հանդեպ կա այլևս տոտալ անվստահություն, ես ընդդիմության մասին եմ խոսում, դուք տիրապետում եք ռեսուրսների, դուք առանց բոլորս էլ հասկանում ենք, խոսքը չի վերաբերում միայն մանդատը որպես ռեսուրս, այս ընդդիմությունը լինենք անկեղծ տիրապետում է նաև լրջագույն ֆինանսական ռեսուրսների եւ այդպես ասել, դե լավ իրանք չեն կարում, Նաիրա Զոհրաբյանը մի հատ միգաֆոն կամ Անժելա Թոմասյանը մի հատ միգաֆոն վերցնի, մեգաֆոն գնա փողոցում կանգնի, լուրջ չի, մենք հասկանում ենք, որ լուրջ չի, դրեք ձեր վարչական պաշտոնները, որովհետեւ դուք փոխոսնակի պաշտոնով եւ Տիկին Թովմասյան հանձնաժողովի նախագահի պաշտոնով Նիկոլ Փաշինյանին ոչինչ անել չեք կարող։ Դուք կարող եք միայն սպասարկել իր օրակարգը, շատ սիրուն, փափուկ քննարկումներ կազմակերպելով։ Այդ ինչ վերաբերում է քարտեզներին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 1919 թվականին, երբ որ Փարիզում տեղի ունեցավ խաղաղության կոնֆերանս, անգամ այդ կոնֆերանսին հայկական եւ ադրբեջանական կողմերը ներկայացրել էին իրենց տարբեր քարտեզներով եւ խորհրդային տարիների 19 թվականի Փարիզի խաղաղության կոնֆերանսում եւ այդ ժամանակից մինչեւ հիմա անգամ խորհրդային այդ եղբայրական հանրապետության այդ միքսում մշտապես եղել են տարածքային վեճեր, եղել է 67 թվի քարտեզ, 47 թվի, 70, չգիտեմ ինչի Ալիևը գրկացման ա գալի 87 թվի քարտեզը, բայց ես էլ ասում եմ, պարոն Փաշինյան, ես Միացյալ Նահանգներում տեսել եմ 32 թվականի քարտեզը եւ համաձայն եմ Հրանտ Բագրատյանի հետ, այդ քարտեզով այն անկլավները կամ այն հատվածները, որ դուք ասում եք, դե խորհրդային քարտեզով, որ քարտեզով, վերջնական քարտեզ, որով եւ պատահական չէ, որ Ռուսաստանի նախագահը հստակ ասեց, որ մենք հասկանում ենք, որ այս պահին չկա որևէ քարտեզ, որը մենք ընդունելու ենք վերջնական հիմք, ուստի որ քարտեզն էլ որ ընդունենք, որը պահվում է ռուսական գենշտաբում, որ իրենք խոսում են 20-ականների քարտեզի մասին, նույնիսկ այդ դեպքում պետք է լինեն ցավոտ փոխզիջումներ, բայց ես չեմ ուզում, հիմա ես կարող եմ շատ երկար խոսել, ես չեմ ուզում օրինակ, հա,
հիմա եթե ես ասեմ, կասեն, մենք պետք է հասկանանք, եթե իրենք վերադարձնում են օրինակ Արծվաշենը, որքան է այսօր ես քարտեզով նայել եմ Արծվաշենի ռազմավարական նշանակությունը արդյոք ավելի կարևոր է, քան եթե մենք տանք Տիգրանաշենը, իմ կարծիքով ոչ։ Այսինքն սրանք խնդիրներ են եւ ցավոք սրտի, քանի որ ես չգիտեմ ընդհանրապես բանակցություններ կան, Մհեր Գրիգորյանը ում բանակցում է, ինչ է բանակցում։ Սրանք հարցեր են, այնպես որ վերջնական որևէ քարտեզ, որ ասես, ահա այս քարտեզն է եւ սրա շուրջ մենք կարող ենք գալ կոնսենսուսի, չկա, բայց գիտեք, մինչ այդ մենք նորից մոռացանք, որ մենք 3 օր առաջ պատերազմ ենք ունեցել եւ 3 օր հետո մենք չգիտենք ուր են տղաներ, ինչ է նշանակում իրանց հետ կապ չկա։ Բա իրանց հետ երբ որ պետք է ալնում վերջնում խոսում եք, բա իմացեք այդ տղաներին սպանել են, գերեվարել են, թե այդ տղաները մոլորվել են, ասում եմ ոչ մի բուչքի կարող է մոլորվել են։ Ես ունեմ, ինձ ուղարկել են ձայնագրություններ, ես գիտեմ որտեղ խոշտանգում են այդ պահին, նկարանել են, գցել են եւ ես ուղղակի չգիտեմ, այդ իրավունք ունեմ դա ցուցադրելու։ Ես կարծում եմ ոչ, որտեղ նույնն է այլանդակությունն է, էլի, որովհետեւ մենք չգիտենք։ Ես տղաները գերեվարված են, խոշտանգված են, հա, ինչպես տեսակ Տարոն Սարգսյանի նույնիսկ մարտիկ են եղել եւ Պաստիմոն հստակ գրեց մեր գործընկերներից մեկը։ Բայց եղբայրներ 3 հրաժարվեց, ասեց, որ ես վերցրել եմ դիակա, եղբայրները լինեն Տիկին Զորաբյան։ Ես ասես նա խոշտանգված չի եղել, գերի ընկած չի։ Բայց տեսուկան մարտիկ, որ հակառակն են ասում, ես չգիտեմ ինչ պիտի շահագրգռված չուներ եւ հաջորդ հարց, եթե իրան սպանել են այդտեղ, ինչ են տարել Բաքու։ Դե դա առնվազն անհեթեթ է շպանել ջերմուկում եւ վերցնել դիակը տանել Բաքու, ինչի համար հարցը ես չեմ կարծում, որ իհարկե Ալիևան բարձա չէ որ գերի են տարել եւ այնտեղ խոշտանգեր սպանել են եւ ինչ անկեղծ ասած զարմացրեց։ Չէ, հիմա հերթական անգամ գերի են տալիս, հերթական անգամ զարմացրեց եղբոր պնդումը եւ ես մայրերի չեք հանդիպել Տիկին Զորաբյան։ Դե ուրեմն մի զարմացեք, այդ նույն տրամաբանության մեջ է։ Եվ վերջին հարցը հիմա բոլորը խոսում են մոբիլիզացիայի մասին, ինչպես եք դա պատկերացնում, ինչպես եք դա տեսնում։ Ես պատկերացնում եմ այս կերպ։ Երբ որ մենք 17-ի փրկության ճակատում էինք եւ շատ իրավացիորեն ներկայիս խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները ասում են, շատ իրավացիորեն Բարգավաճ Հայաստանի արչեւ դնում էին խնդիրներ, անգամ sense թուղթ են տվել իմ ձեռքը, որ իմ միջև հիմա պահված է։ Նիկոլը մտնում է դահլիճ, գրավում է կամբիոնը, քայլ երկրորդ, քայլ երրորդ։ Հիմա ես ասում եմ, եթե խորհրդարանական ընդդիմությունը ուզում է վերջնականապես չմարգինանալ, չդառնալ լուսանցքային եւ չկորցնել հանրային վստահությունը, որը ահռելի կերպով կորցրել է, քայլ առաջին իրենք պիտի վայր դնեն իրենց պաշտոնները խորհրդարանում։ Դες ասեք, չէ, ես ցույց տասեք մանդատը։ Վարչական պաշտոնները, ազգային ժողովի նախագահի տեղակալ, դա կլինի առաջին քայլը, որ հանրությունը կհավատա, որ ձեր կռիվը մանդատի համար չէր։ Դադարեցնել ցանկացած քննարկում Սևանի ջրից պիպետ կայով քանի կաթիլ էսկոմ ենկոմ հրատարակության ոլորտի եւ պայքարը տեղափոխել փողոց։ Խորհրդարանը ձեզ պետք է գալու միայն վերջի պահին փողոցի արդյունքը խորհրդարանում ամրագրելու համար։ Եթե դուք շարունակեի դե ես ունեմ տարօրինակ, երբ որ ասում են ինչի ես ասում, բա ոնց չասեմ, գոնե Արծվիկ Մինասյանը հրաշալի տիրապետում է ԱԺ կանոնակարգին, հարգելի պարոն Մինասյան, հրավիրում եք շատ կարևոր նիստ, ռազմագերիների, անհետ կորածների եւ պատանդների վերաբերյալ հրավիրում եք նիստ, նիստը կայանում է, հա, նիստը հաստատում է, ԱԺ ղեկավարությունը հաստատում է, որ նիստը պիտի կայանա, նշանակում է զեկուցող Հայաստան Դաշինքի 3-րդ համարտիկինը եւ վդրուկ դուք որոշում եք հենց այդ քարորյան բոյկոտել։ Դուք գիտեք քանի մայրերին զանգում եւ ասում Տիկին Զորաբյան ազգային ժողովի լինքը կտակ, որ այդ նիստը նայեք, ասում եմ, որքան գիտեմ, որոշել են նիստը դրամփակ անել, բայց ես մեր ընդդիմադիր падգամավորներից դուք գիտեք քանի մոր մարդիկ ասում են, որ ընդդիմությունը նախաձեռնել է, ուրեմն մի բան գիտի, ուրեմն մի նոր ինֆորմացիա մեզ տալու են։ Ինչի՞ չարեցիք այդ նիստը։ Այդ ձեր բոյկոտը ինչ տվեց։ Դուք բոյկոտ արեցիք, գնացիք փողոց։ Ոչ, բոյկոտ արեցիք, գնացիք ձեր տները կամ ձեր գրասենյակները, մի հատ հայտարարություններ ընդունեցիք բոլորը, դատապարտում եք եւ պահանջում եք հրաժարական։ Յա իրոք, հա,
Այդ հարցերը պիտի դրվի, Իհարկե պիտի դրվի, բայց մենք այսօր ունենք գերխնդիր, միանշանակ չընկալվի, որ ասում ենք, որտեղ ընդդիմությունը այսպես քննադատում, սա ցավից մտահոգությունից, հա, ելնելը։ Բայց անքննադատելի, Անժելա ջան, իրանք էլ մեզ էին, չէ՞, քննադատում։ Եվ այդ կոմպլեքսը, այդ նիկոլական զոմբիների ինստիտուտը, ես նկատում եմ հիմա ինչ որ առաջնորդների շուրջ ընդդիմադիր ստեղծվում է նույն անքննադատելիության կոմպլեքս։ Դա կործանեց ՀԱԿ-ը, հիշեք, երբ որ իմ կողմից շատ հարգված Լևոն Տեր-Պետրոսյանի շուրջ ստեղծվեց այդ անքննադատելիության չի կարելի, ոչ կարելի է, այո, պայքարը չմարի, կորանը եթե ոչ ապա նոր չգիտեմ ինչ ուժեր առաջ կան, որտեղ Եվ ես այստեղ համաձայնեմ Արմեն Աշոտյանի հետ, մենք գործ ունենք այս պարագայում թրքահպատակ ցեղասպան երկիր հանձնած իշխանության հետ, համաձայնեմ միանշանակ, գերխնդիրը պիտի լինի ժամ առաջ նրանց։ Բայց եթե այս ընդդիմությունը չի կարողանում, ես համաձայն եմ Արմեն Աշոտյանի հետ, ով ունեցավ այդքան համարձակություն, ունենալով խմբակցություն խորհրդարանում, ասել, որ պետք է փոխվեն դեմքերը։ Այո, եթե չեք կարողանում, այդ դեպքում ձեր ռեսուրսները կփոխանցեք այն մարդկանց, ովքեր դա կարողանում են անել։ Այլ ճանապարհ չկա, որտեղ դրա այլընտրանքը ասֆալտը չի, դրա այլընտրանքը հայրենիքի կորուստն է։ Դա այսպես թե այնպես առաջ կգա, ուղղակի, եթե այսպես չգործեն, ուղղակի քանի որ այս թրքահապատակ այնքան արագ է գործում, այնքան արագ է հանձնում իշխանությունը։ Բա Իրանը պիտի հակազդեցությունը լինի արագ, չեն կարող, չէ՞ ասել, մենք ասում ենք, մենք հանդարտ նստած ենք։ Այդ նախադասությունը դա շշմելու էր։ Ինչի համար եք հանդարտ նստած։ Դուք ամենահանդարտ ձեզ հարցնեմ մարդիկ մնաց, ես ասեմ, որ այլևս Տիկին Զոհրաբյանը ազատ գործիչ է։ Ես Բարգավաճ ասեմ, հա, հասկանում եմ, նայում եմ, հա, հարգելի գործընկերներ, ես կես տարի առաջ դուրս եմ եկել Բարգավաճ Հայաստանից։ Այո, հա, ուրա Ծառուկյանը, ես չգիտեմ, Ծառուկյանի ու ես կարծում եմ, այդ հարցը պիտի ուղղեք Արման Աբովյանին, պիտի ուղղեք Ծառուկյանի կուսակիցներին։ Ես Բարգավաճ Հայաստանի հետ որևէ կապ չունեմ, պարոն Ծառուկյանին վերջի անգամ ես տեսել եմ 1 տարի առաջ, հարգելիներս։ Ես հիմա այնքան ազատ եմ, որ որևէ քաղաքական կաշկանդվածություն չունեմ եւ դա ինձ տալիս է բացարձակ անկեղծություն, որպես իմ երկրի մտահոգ քաղաքացի ասելու ճանապարհը սա է, կանեք հարգելի ընդդիմություն, կունենաք իդեմս ինձ, իդեմս մյուսների աջակիցներ, չանեք, հանկարծ չմտածեք, թե մենք ամոթից, որ հանկարծ չասեն վայ, Նիկոլի ջրաղացին ջուր է լցնում, լռելու ենք, չէ, ես ամենայն դեպս չեմ լռելու։ Մի հարցել դուք ձեր կողքին ունեցել եք տաղանդավոր մարդ, իդեմս Սամվելի գրչի մարդ, ես վերջերս պատահական հետևեցի, թե գրչի մարդիկ հանրային հեռուստատեսությամբ նստած ինչի մասին էին խոսում, գրողներ, չգիտեմ, գրականագետներ։ Ինչ բարի պամիդորի, հա? Մածուկի մասին ինչ-որ շարք, պատահական չեմ հարցնում, որտեղ դուք ձեր կրթությամբ, մասնագիտությամբ գիտեք, այսպես Կարճ եթե մեկնաբան եք, էլի կարճ ես ամաչում եմ, այդ հատ դերասաններն էին, հետո գրողները։ Գիտեք, բայց ամբողջ խնդիրը այն է, հարգելի Անժելա, որ այդ նույն մարդիկ սնվել են։ Ես գիտեմ, թե նրանք ինչպես են սնվել Սերժ Սարգսյանից, ինչպես են սնվել Ռիտա Սարգսյանից։ Ռիտա Սարգսյանը նրանց ստնտու մայրն էր։ Եվ գիտեք, ես հեչ չեմ զարմանա, այո, եւ հեչ չեմ զարմանա, որ վաղը ես մի բան եմ խնդրելու հաջորդ իշխանությունից։ Ուղղակիորեն ոչնչացնել բառը ուղղակի չհասկանաք, էլի, ուղղակիորեն ինչ ասեմ, մշակութային աղբանոց կուղարկեք այս մարդկանց, ովքեր այսօր, երբ որ մենք այո կանգնած ենք Հայաստանի պետականության առաջ, մարդիկ իբր կրեատիվ բաներ են անում, բանի չգիտեմ, տոմատի սոուսի մասին շարք են գրում։ Հասկանում եք, ես նույնիսկ չեմ ուզում իրենց իմ արժանապատվությունից ցածր է այդ սեգմենտին քննարկել ինչ բաների։ Ինչ թատրոն, դրամատուրգիայի այս ինչ դրամատուրգիա, ասեք, միջին վիճակագրական մի հատ Ռաբիզ տիկին դրամատուրգ կներեք ջղայնացա արդեն, Ռաբիզ Ինչ ասեմ, էլի, ասեք, այդտեղ դրամատուրգիա չկար, այդտեղ գրականություն չկար, այդտեղ կար ընդհանրապես հանրապետական նախկին վարչապետերից մեկի, թողների ինձ տարոնը, իր պապայի հովանավորությունը ջղայնացրեցիք արդեն։ Թող հովանավորությունը, ասեք, մի հատ Ռաբիս լալա հառաջ, ինչ որ կանացի, չսիրված, չկայացած կնոջ գրական վնգստոց։ Այդքան բան։ Շնորհակալություն։ Իմ հյուրն էր։ Նույնինքը նայրասը։ Նույնինքը։
Շնորհակալություն, Ես որ եմ հետևում եք շնորհակալ։ մեզ, քիչ անց ես եւ Բորիս Մուրազին կամփոփենք շաբաթը։ Մնացեք մեզ հետ։